Շանթը հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից box ձեռք բերելու, DVB T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Ռուսաստանի կինեմատոգրաֆում մեր հայրենակիցները այդքան շատ են, որ գործընկերները հայկական այդ եղբայրությունը կատակով Paramount Pictures են անվանում։ Մեր հաջորդ հաղորդման հերոսը իրեն հայկական կինո եղբայրության մաս չի համարում, բայց իր ազգությամբ հպարտանում է։ Սերգեյ Գազարով, թատրոնի ու կինոյի դերասան, ռեժիսոր, սցենարիստ, պրոդյուսեր, First Light Pictures կինոընկերության հիմնադիր եւ ղեկավար։ Սերգեյ Իշխանович, գիտեմ, որ դուք Բաքվում եք ծնվել, դե իսկ արմատները, որքան հասկանում եմ, Արցախից են։ Դա, մամա… Այո, բայց մայրս Զանգեզուրում է ծնվել, հայրս Մանկատանն է մեծացել, նրա արմատների մասին ավելի քիչ բան գիտեմ, նույնիսկ ինքը չգիտեր, քանի որ շատ փոքր է եղել, երբ ծնողները մահացել են։ Որտեղ ծանոթացան ձեր ծնողները? Բաքու։ Բաքվում, մորս հարազատները դեմ են եղել նրանց ամուսնությանը, մորս ընտանիքը հարուստ է եղել, նրանք չեն ցանկացել իրենց դստերն ամուսնացնել տուն տեղ չունեցող որբ տղայի հետ։ Բայց ձեր հայրը ապացուցեց, որ իրեն մի աչքով պետք չէր նայել, գիտեմ, որ նա հետագայում մեծ մարդ դարձավ, կոնֆետի ֆաբրիկայի տնորեն է եղել, գինու գործարանի տնորեն։ Այո, այո, նա կարողանում էր ղեկավարել ու կազմակերպել, գործարարի ջիղ ուներ։ Հիմա օլիգարխ կան վանեի։ Այո, այո, նման է։ Ենթադրում եմ, ձեր տանը միշտ թարմ կոնֆետ կար ու գինի։ Այո։ Քանի տարեկան էիք, երբ սկսեցիք այդ գինին խմել։ Կզարմանաք, բայց ես ոգելից սկսեցի օգտագործել, երբ արդեն սովորելու համար տեղափոխվել էի Մոսկվա։ Դպրոցում անթույլատրելի բաներ չէի անում, խելոք երեխա էի։ Իսկ այդ խելոք երեխայի մոտ դերասանական տաղանդը ինչ-որ կերպ դրսևորվում էր։ Երևի, ինձ միշտ դուր է եկել մարդկանց ծիծաղեցնելը, միշտ ձգտել եմ ուշադրության կենտրոնում լինել, ինձ հանդիսատես էր պետք, ավելի ուշ նկատեցի, որ ունակությունս օգտագործելով կարող եմ դրանով փող վաստակել, որոշեցի դերասան դառնալ։ Բաքվում դուք հայկական միջավայրում էիք մեծացել։ Ոչ, այն ժամանակվա Բաքուն յուրահատուկ էր նրանով, որ ազգայինը երկրորդական էր։ Համերաշխապրում էին հայերը, ռուսները, հրեաները, լեզգիններն ու ադրբեջանցիները։ Բոլորը խոսում էին ռուսերեն ու ոչ մեկի մոտ հարց չէր առաջանում, թե ով ինչ ազգություն ունի։ Հետո ամեն ինչ կտրուկ փոխվեց։ Դերասանական կրթություն որոշեցիք ստանալ Մոսկվայում, հավաքն օդքայել էր։ Մինչև Մոսկվա տեղափոխվելս փորձեցի ընդունվել Բաքվի թատերական ինստիտուտը։ Այդ տարի ռուսական բաժին էր բացվել։ Մասնագիտական քննությունները լավ հանձնեցի, բայց ռուսաց լեզվի շարադրությունից կտրվեցի։ Դե եթե Բաքվի համար ձեր ռուսերենի իմացությունը բավարար չէր, Մոսկվայում ո՞նց ընդունեցին ձեզ։ Պատրաստվելու ու սովորելու ժամանակ ունեի։ Մոսկվայում ինձ ներվում էր այն, ինչի ինձ չէին ների Բաքվում։ Մոսկվայում ես այլազգի էի։ Սկզբում ինձ ներում էին և կովկասյան առոգանությունս, և սխալ շեշտադրումներս։ Ուսուցիչս, մեծ վարպետ Օլեգ Տաբակովը իմ մեջ տաղանդ էր նկատել, մնացածը ձեռքբերովի է, մինչև կյանքիս վերջը պարտական եմ Տաբակովին։ Նա ինձ ասաց, մեկ տարի ժամանակ եմ տալիս քեզ, եթե այդ ընթացքում չձերբազատվես կովկասյան առոգանությունից, քեզ դուրս եմ անելու։ Բայց ինչպես հնարավոր է մեկ տարվա ընթացքում ձերբազատվել կովկասյան առոգանությունից։ Երբ դա կյանքի հարց է, հնարավոր է, պարապում էի օր ու գիշեր, թերթ էի վերցնում ու հայելու առաջ կանգնած ծայրից ծայր բարձրաձայն կարդում էի, համակուրսեցիներս ուղղում էին, երբ սխալ շեշտադրում էի անում, քանի որ ամբողջ օրը թերթ էի կարդում, կուրսում ամենատեղյակն էի, կարող էի պատասխանել աշխարհում տիրող քաղաքական իրավիճակին վերաբերող ցանկացած հարցի, ուր գնաց Ռեյգանը, ում ընդունեց Բրեժնևը։ Ովքեր են մեղավոր ֆոլկլենդյան, մալվինյան պատերազմում, արգենտինացիները թե անգլացիները։ Այո, այո, դա էլ գիտեի, ամեն ինչից տեղյակ էի։ Բայց ձեր բախտը բերել էր, որ Ալեկ Տաբակովի կուրսում էիք հայտնվել, դա նշաձող էր։ Տաբակովի թիմում հայտնվելը իմ կյանքի ամենակարևոր իրադարձությունն էր, այն կյանքս արմատապես փոխեց։
1980 թվականին ավարտելով Մոսկվայի պետական թատրոնի ինստիտուտի դերասանական բաժինը, Սերգեյ Գազարովը սկսել էր աշխատել Սավրիմեննիկ թատրոնում։ 1986-ից մինչև 91 թվականը Ալեք Տաբակովի թատրոն-ստուդիայի դերասան էր։ 1990-ին Տաբակերկայում բեմադրեց Կտուրը հեռուստաներկայացումը, որով սկսեց իր ռեժիսորական կարիերան։ Հաջորդ տարի Փայլուն դրսևորեց ռեժիսորական իր տաղանդը անսպասելի ոճով բեմադրելով Գոգոլի Ռևիզորը։ Դրա համար արժանացավ Թատերական Գործիչների Միության մրցանակի, որպես տարվա լավագույն բեմադրության հեղինակ։ 1998-ին Սերգեյ Գազարովը նշանակվեց Արմեն Ջիգարխանյանի դրամատիկական թատրոնի գլխավոր ռեժիսոր, բայց հայրենակիցները լեզու չգտան։ 3 տարի անց Գազարովը հեռացավ Ջիգարխանյանի թատրոնից, կենտրոնանալով կինոնախագծերի իրականացման վրա։ Տարիներ անց նա կրկին վերադարձավ Թատերաբեմ։ 2017 թվականից ներկայացումներ է բեմադրում Սավրիմեննիկ թատրոնում։ Վերջերս տարածվում են լուրեր, որոնց համաձայն Սերգեյ Գազարովը կարող է նորից նշանակվել Արմեն Ջիգարխանյանի թատրոնի գլխավոր ռեժիսոր։ Սերգեյ Իշխանովիչ, ուսանողական տարիներին դուք ձեզ ավելի շատ դերասան էիք պատկերացնում, թե ռեժիսոր։ Ակտյորն, конечно, ակտյոր։ Դերասան իհարկե, միայն դերասան։ Ավելին ասեմ, մենք այն ժամանակ ռեժիսորների հանդեպ ընդգծված հակակրանք ունեինք։ Նրանց ձրիակեր էինք համարում։ Կարծում էինք, մենք դերասաններս իսկական արվեստագետներ ենք։ Համարում էինք, որ ռեժիսուրան անիմաստ մասնակցություն է։ Դերասանը դուրս է գալիս բեմ, խաղում է իր դերը, արժանանում հանդիսատեսի ծափահարություններին։ Իսկ ով է ռեժիսորը, կարելի է եւ առանց նրա յոլա գնալ։ Երբ հիմա են ձեր ներկայությամբ դերասանները նման բան ասում, ինչպես եք արձագանքում։ Ակտյորը сейчас такое не говорят։ Այդպիսի անհեթեթ բաներ դերասանները հիմա չեն ասում։ Նման հիմարություն միայն մենք կարող ենք մեզ թույլ տալ։ Հիմա դերասանները այդպես խոսում են պրոդյուսերների մասին։ Պրոդյուսերներին են ձրիակեր անվանում։ Իսկ ինչպես դերասան Գազարովը դարձավ ռեժիսոր Գազարը։ Олег Павлович, он ведь чем ещё? Олег Табаков-ը զարմանալի շնորհք ուներ։ Նա կարողանում էր մարդու մեջ նկատել տաղանդի անգամ չնչին մասնիկը։ Նա մարդուն ներսից տեսնում էր ռենտգեն սարքի նման ու վճիր կայացնում։ Ասում էր, դու պետք է մնաս ու աշխատես այս ասպարեզում։ Քեզ մոտ ստացվելու է ու երբեք չէր սխալվում։ Տաբակովը վստահեց ինձ, թույլ տվեց իր թատրոնում ներկայացումներ բեմադրեմ նախ իր հետ, հետո ինքնուրույն։ Շատ լավ եմ հիշում իմ առաջին ինքնուրույն բեմադրությունը։ Այդ ժամանակ ընդունված էր անել թատերական ներկայացումների հեռուստատեսային տարբերակները։ Հեռուստատեսության առաջին ալիքից մեր թատրոնին այդպիսի հեռուստաներկայացում բեմադրում ու պատվեր էր եկել։ Ռեժիսորի համար դա հրաշալի աշխատանք էր։ Երկու-երեք օրում նկարահանում ավարտում ես ու շատ լավ հոնորար ես ստանում։ Մի օր Տաբակովը ինձ կանչեց ու հարցրեց, «Կուզես դու անել այդ պատվերը»։ Իհարկե համաձայնեցի։ Գալինի Կտուրը պիեսներ։ Ներկայացումը բեմադրելիս այնպիսի խելահեղ բաներ էի մոգոնել, որ նկարահանող խումբը մոտ 20 օր աշխատեց։ Տակն ու վրա էի արել ամբողջ թատրոնի շենքը։ Նկարահանումները արվում էին ոչ միայն բեմում, այլև կուլիսներում, նախասրահում ու նույնիսկ թատրոնի սրճարանում։ Նման բան երբեք չէր եղել, ավանգարդային լուծում էր։ Արդյունքում գործի ծավալը ավելացել էր առնվազն 10 անգամ։ Ձեր կոլեգաները, հեռուստատեսության աշխատակիցները ինձ անիծում էին, բայց հեռուստաներկայացումն իսկապես հաջողված էր, այն նկատվեց ու սիրվեց։ Ես համոզվեցի, որ ռեժիսոր լինել այնքան էլ վատ բան չէ, ու որ ես էլ կարող եմ լինել բեմադրիչ։ Իսկ կինոյում ինչպես հայտնվեցիք, ով ձեզ հրավիրեց։ Որպես դերասան ինձ շատերն էին հրավիրում կինոյում նկարահանվելու։ Այն ժամանակ մոդայիկ էր, որ կինոռեժիսորները թատրոններում էին փնտրում իրենց ֆիլմերի դերասանների։ Գալիս էին ներկայացում դիտելու ու ընտրում էին։ Ինձ հաճախ էին ընտրում, բայց չէին հաստատում։ Ասում էին, արտաքինս ռուսական չէ։ Բայց միթե դա թերություն է, ազգությամբ հայ հերոսներին էլ է պետք մարմնավորել, չէ՞։ Չէին ասում, թե դա թերություն է, բայց երբ փնտրում էին ինչ-որ մի Իվան Վասիլևիչի դերը մարմնավորող դերասանի, ինձ չէին նկատում, քանի որ ըստ նրանց ինձանից Իվան Վասիլևիչ դուրս չի գա, ինձանից դուրս կգա միայն Կարապետ Վազգենովիչ։ Ինձ հիշում էին միայն այն ժամանակ, երբ ֆիլմում ազգությամբ հայ կամ վրացի հերոսներ կային։ Բայց մի օր հայտնվեց չիլիացի ռեժիսոր Սեբաստիան Ալարկոնը, որին չվախեցրեց իմ Կովկասյան արտաքինը։ Նա համարձակվեց ինձ նկարահանել լատինաամերիկացու դերում։ Ալարկոնը կարծում էր, որ ես չիլիացու նման եմ։ Որտեղ էին նկարահանումները տեղի ունենում։ Ամբողջ աշխարհում։ Բաքվից մինչև Սանտիագո դե Չիլի, նաև Մոսկվա, Ղրիմ, Իսպանիա։ Գլխավոր դերում էիք դուք։ Նկարահանվել եմ Սեբաստիան Ալարկոնի 7 ֆիլմերում, որոնցից 6-ում գլխավոր դերում։
Ինձ նույնիսկ Սանտիագո դե Չիլի քաղաքի պատվավոր քաղաքացու կոչում տվեցին։ Ես միակ օտարերկրացի դերասանն էի, ով 7 չիլիական ֆիլմերում էր նկարահանվել։ Համարում էին, որ ես նպաստել եմ չիլիական կինոյի զարգացմանը։ Բա Չիլի ժողովրդական արտիստի կոչում էլ տային։ Ինձ նույնիսկ փողոցում էին ճանաչում, մոտենում էին, հարցնում ինչպես եմ, ինչպես են երեխաներս, իսպաներեն լավ էի խոսում, կարողանում էի զրուցել։ Անհրաժեշտ եղավ Չիլիում հաջողության հասնել, որ ռուս ռեժիսորները հավատան գլխավոր դեր կատարելու ձեր ունակությանը։ Այո, հենց այդպես էլ եղավ։ Դրանից հետո Մոսֆիլմ կինոստուդիայի տնօրենը ինձ ասեց. «Լսիր, քեզանից ինչ հայ, դու իսկական չիլիացի ես. Եթե կարող ես չիլիացու մարմնավորել, ռուսի էլ կկարողանաս, դու այլևս խնդիր չունես»։ Շանթը հասանելի է հետևյալ հերթակներում. Arm TV's Box ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։ Ты посмотри, как она кинкали кушает, а? Сколько раз тебе надо рассказывать, как это надо делать, а? Слушай, нет, посмотри еще раз. Вот так вот берешь за этот хвостик, да? Սերգեյ Գազարովը ներգրաված է եղել 119 տարբեր կինոնախագծերի իրականացմանը, դրանց մեծ մասում որպես դերասան է հանդես եկել։ Կինոյում մեր հայրենակիցը սկսել է նկարահանվել 80-ական թվականների կեսին, երբ դեռ Տաբակովի թատրոնի դերասան էր։ Նա աչքի ընկնող դերեր է կատարել «Միայնակ կոմերսանտի շահումը», «Իմ եղբայր Ֆրանկենշտեյնը», «Նապաստակը ամբոխի առջև», «Ժողովուրդների հոր որդին», «Թուրքական գամբիտ», «Դոկտոր Ժիվագո» ֆիլմերում։ Օսկարի ներկայացված 12 կինոդրամայում մարմնավորած հայ բժիշկի դերի համար Գազարովը 2007 թվականին արժանացել էր «Ոսկե արծիվ» կինոմրցանակի «Լավագույն դերակատարում» անվանակարգում։ Դերասանը նկարահանվել է այդպիսի անվանի ռեժիսորների մոտ, ինչպիսիք են Նիկիտա Միխալկովը, Սերգեյ Բիզրուկովը, Վլադիմիր Խաչինյանկան, Սերգեյ Բադրովը, Սիբաստիան Ալարկոնը։ Համագործակցել է հայազգի կինեմատոգրաֆիստներ Ռուբեն Գևորքյանցի, Ալեքսանդր Ադաբաշյանի, Տիգրան Քեոսայանի, Ռուբեն Դիժդիշյանի, Աննա Մելիքյանի հետ։ 1989-ին նկարահանած «Crazy» կատակերգությունը դարձավ Գազարովի ռեժիսորական կինո դեբյուտը։ Դրանից հետո նա կինոյում ևս 7 ռեժիսորական աշխատանք ունեցավ։ 1991-ին հիմնադրել էր իր մասնավոր կինոընկերությունը, այն կոչել էր «Որդիների» անունով, Նիկիտա ի Պյոտր։ Հիմա ղեկավարում է «First Light Pictures» կոչվող կինոընկերությունը։ Սերգեյ Իշխանովիչ, կինոյում դուք բազմաթիվ հայկական կերպարներ եք ստեղծել։ Հայերի շատ եմ մարմնավորել։ Ու նույնիսկ հայ ֆիլմում առած մի ֆիլմում եք նկարահանվել։ Լավ եմ հիշում ձեր մարմնավորած Համլետ Կարապետովիչին։ Իդեպ այդ կինոկատագերգությունը հայկական կինոյի պատմության մեջ ամենադրամարկղային ֆիլմն է եղել։ Ոչ միայն հայկական, այն ժամանակ «Սպիտակ ոսկոր» կատակերգությունը խորհրդային միության ամենաեկամտաբեր ֆիլմերից մեկն էր։ Ֆիլմի հեղինակ Ռուբեն Գևորքյանցը լավ գաղափար ուներ, ուզում էր նկարահանել ֆիլմի շարունակությունը։ Եթե հիշում եք, վերջում հերոսն ասում է, «Կհանդիպենք 15 տարի անց»։ Я тебя предупреждал. Теперь встретимся через 15 лет. Да ладно, брось ты. Через 15 суток. Շատ հետաքրքիր կլիներ նկարահանել ֆիլմի շարունակությունը։ Իմ մարմնավորած Համլետ Կարապետովիչը 15 տարի հետո դուրս կգար բանտից ու կհայտնվեր բոլորովին այլ իրականության մեջ, այլ երկրում։ Ցավոք Գևորքյանցը չհասցրեց իրականացնել իր այդ գաղափարը։ Անցած տարի նա հեռացավ կյանքից։ Այո, շատ ցավալի է։ «Սպիտակ ոսկորը» միակ հայկական ֆիլմն է, որում ես նկարահանվել եմ, բայց կինոյում այնքան հայի եմ մարմնավորել, որ նույնիսկ չեմ կարողանա հաշվել։ Ասեմ ավելին, ռեժիսորներին խորհուրդներ եմ տվել, թե ինչպես է պետք նկարել կովկասցիներին։ Հաճախ է պատահում, որ դերասանը կովկասցու է մարմնավորել, բայց իր խաղը անհամոզիչ է եղել։ Ես հո գիտեմ, որ հայը կամ վրացին կոնկրետ իրավիճակում իրեն ինչպես կպահեր։ Ես գիտեմ բոլոր կովկասցիների ազգային առանձնահատկությունները։ Ու երբ ռեժիսորները կովկասցու էին նկարում, հաճախ էին ինձ դիմում, որ օգնեմ որոշ դրվագներ բեմադրել։ Извините, Аблабарский детство. Извините.
Սերգեյ Իշխանович, դուք հիմա նստած եք Սերգեյ Փարաջանովի պատկերի առջև։ Գիտեմ, որ ձեզ ընտրել էին Փարաջանովի դերը կատարելու համար, բայց ի վերջո չհաստատեցին։ Ցավոք, ինչ է ձեզ համար Փարաջանովը։ Փարաջանովը ինձ համար այն վարպետն է, որին հաջողվել էր մեզ շրջապատող իրականությունից կտրվել ու բարձր լինել։ Նա միշտ ավելի բարձր էր, քան բոլորը։ Շատ եմ ուզում կինոյում մարմնավորել նրան։ Դա իմ երազանքն է։ Գիտեմ, որ կկարողանամ դա անել։ Երբեք չեմ համարցակվի տաղանդով համեմատվել Փարաջանովի հետ, բայց արտաքնապես վարպետին նման եմ։ Ամենակարևորը այն է, որ ես նրա պես տակհարյուն եմ։ Նրա գործողություններն ինձ հասկանալի են ու ընկալելի, դա ինձ կօգնի մարմնավորել նրա կերպարը։ Իմ մասին ասում են, որ ես էլ եմ Փարաջանովի պես մի քիչ խենթ։ Հաստատ գիտեմ, որ դեռ կկատարեմ Փարաջանովի դերը։ Մտածում եմ, թե դրամատուրգներից ում կարելի է պիես պատվիրել Փարաջանովի մասին։ Ինքս կբեմադրեմ։ Փարաջանովի հետ ծանոթ եղել եք։ Ոչ, ցավոք։ Փոխարենը դուք լավ ծանոթ եք մեկ այլ հայազգի մեծ վարպետի, Արմեն Ջիգարխանյանի հետ։ Եղել եք նրա թատրոնի գլխավոր ռեժիսորը։ Ինչու բաժանվեցիք։ Ինչու ցիկի ռազաշլիս վաշե պուտի։ Ну, слушайте, люди сходятся, люди расходятся. Я надеюсь. Պատահում է։ Մարդիկ միանում են, հետո բաժանվում, այդպես ստացվեց։ Մենք հիմա էլ բարեկամներ ենք։ Արմեն Բորիսովիչի ես շատ բանով եմ պարտական։ Կասեի նույնիսկ կյանքով։ Տարիներ առաջ ավտովթարի էի ենթարկվել, ինչից թոքս էր վնասվել, վիճակս ծանր էր։ Վատ հիվանդանոցում էի պառկած, որտեղ բժիշկները չէին համարձակվում ասել, որ կյանքիս լուրջ վտանգ է սպառնում։ Երբ Արմեն Բարիսովիչը իմացավ տեղի ունեցածի մասին, ինձ անմիջապես տեղափոխեց ուրիշ հիվանդանոց։ Բժիշկները հանուն նրա կարողացան հրաշք գործել, ինձ կյանքի վերադարձին։ Ջիգարխանյանը իմ հանդեպ շատ ջերմ էր, վստահ եմ հիմա էլ է։ Հիմա Ջիգարխանյանի թատրոնում ծանր վիճակ է։ Թատրոնը կարիք ունի մի մարդու, ով կկարողանա այն կրկին ոտքի կանգնեցնել։ Չեք մտածում, որ դուք կարող եք լինել հենց այդ մարդը։ Մի քանի թատրոններից ինձ գայթակղիչ առաջարկներ կան։ Առաջարկում են գնալ ու ստանձնել փոփոխություններ իրականացնելու պատասխանատվությունը։ Քննարկում եմ տարբերակները։ Ինչ վերաբերում է Ջիգարխանյանի թատրոնին, այն ինձ համար անկասկած առաջին տեղում է։ Պատճառները երկուսն են՝ հարազատ են և կոլեկտիվը, և թատրոնի հիմնադիրը։ Ես չարությամբ եմ լցվում, երբ լսում եմ այն անհեթեթ բամբասանքները, որ տարածում են Արմեն Ջիգարխանյանի մասին։ Եթե Արմեն Բարիսովիչը զգա իմ աջակցության կարիքը, ես մի կողմ կդնեմ ամենագայթակղիչ առաջարկներն ու առանց վարանելու կկատարեմ նրա հանձնարարությունը։ Ասացեք, հայրենակիցների հետ աշխատելը առավելություն է, դա կարող է հավելյալ փաստարկ լինել։ Երևի այո, հայրենակցի հետ աշխատելն իսկապես առավելություններ ունի։ Ավելի հեշտ է ընկալել մարդու հոգեբանությունը, երբ նույն լեզվով եք խոսում։ Լեզուն նկատի ունեմ անուղակի իմաստով։ Երբ հայրենակցիդ հետ ես աշխատում, ավելի քիչ է հավանականությունը, որ քեզ կդավաճանեն ու թիկունքից հարված կհասցնեն։ Իսկ նման բաներ թատրոնում ու կինոյում պատահում են։ Իսկ ինչով բացատրել այն, որ Ռուսաստանում հայերը այդքան հաջողակ են կինոյում, ինչ անուններ ունենք։ Իսկապես դա անբացատրելի ֆենոմեն է։ Շատերն են կատակում, թե մենք հայերս օկուպացրել ենք ռուսաստանյան կինոն։ Հայերի դերը ռուսաստանյան կինոշուկայում միշտ նկատելի է եղել։ Ազգության փայ ռեժիսորներն ու պրոդյուսերները հիմա էլ շարունակում են առաջատար դիրքեր զբաղեցնել։ Ահա նրանցից ընդամենը մի քանիսի անունները։ Ժողովրդական արտիստ Կարեն Շահնազարովը ոչ միայն հայտնի ու շատ սիրված ռեժիսոր է, այլ նաև երկրում խոշորագույն կինոկոնցերնի ղեկավարը։ Մոսֆիլմը նա ղեկավարում է 1998 թվականից։ Կինոպրոդյուսեր, կինոդիստրիբյուտեր Ռուբեն Դիժդիշյանը Ռուսաստանում դրամարկղային կինոյի ստեղծման գործում ամենահեղինակավոր մասնագետներից մեկն է։ Central Partnership կինոընկերության հիմնադիրն է, ղեկավարում է Mars Media Entertainment կինոընկերությունը։ Կինոդրամատուրգ, ռեժիսոր, դերասան Ալեքսանդր Ադաբաշյանը 37 ֆիլմի սցենարի հեղինակ է, նկարահանվել է ավելի քան 50 ֆիլմերում։ Նրա ռեժիսորական աշխատանքները Կաննի միջազգային փառատոնի ու Սեզար հեղինակավոր կինոմրցանակի են ներկայացվել։ Տիգրան Քյոսայանը որպես ռեժիսոր 15 ֆիլմ է նկարահանել, կայացել է նաև որպես դերասան ու սցենարիստ, այժմ ավելի շատ հեռուստատեսային նախագծեր է իրականացնում։ Կինոպրոդյուսեր, կինոգետ ու կինոքննադատ Արմեն Մեդվեդևը խորհրդային տարիներին կինոյի հարցերով պետական կոմիտեի նախագահի առաջին տեղակալն էր, երկու անգամ արժանացել է Նիկա կինամրցանակի, Վիբորգի «Պատուհան դեպի Եվրոպա» կինոփառատոնի նախագահն է։
Ալեքսանդր Աթանեսյանը Անգել Ֆիլմ կինոընկերության հիմնադիրն է ու նախագահը, Մոսկվայի կինեմատոգրաֆիստների միության քարտուղարն է, Ռուսաստանի կինոպրոդյուսերների ու Ռուսաստանի կինոարվեստի ակադեմիայի վարչությունների անդամ։ Magnum կինոընկերության հիմնադիր, կինոռեժիսոր, սցենարիստ, պրոդյուսեր Աննա Մելիքյանը 2015 թվականին Սնոբ և Ինտերվյու ամսագրերի անցկացված հարցման հիման վրա ճանաչվել էր տարվա լավագույն ռեժիսոր, իսկ հոլիվուդյան հեղինակավոր Վալերի կինոպարբերականը դասել էր նրան աշխարհի 10 ամենահեղինակավոր ռեժիսորների շարքին։ Սերգեյ Իշխանովիչ, դուք նաև պրոդյուսավորմամբ եք զբաղվել, ֆիլմ արտադրող ընկերություն եք ունեցել։ Հիմա էլ ունեմ։ Թատրոնի ու կինոյի բնագավառում տարբեր նախագծերով ենք զբաղվում։ Վերջերս ավարտեցինք «Օտար դուստր 8» սերիանոց ֆիլմի նկարահանման աշխատանքները։ Այն հաջողությամբ ցուցադրվեց առաջին ալիքով։ Այժմ մեծ նախագիծ ենք սկսում, 12 սերիանոց ֆիլմ է լինելու։ Սերգեյ Իշխանովիչ, Հայաստանում հաճախ եք լինում։ В Армении, ну, я думаю, что Ցավոք ոչ։ Երևան գալու գործնական առիթներ 2-3 տարին մեկ են ստեղծվում։ Վերջին անգամ եկել էի Փարաջանովի մասին տեղեկություններ հավաքելու։ Իսկ ինչու եք առիթների սպասում։ Չի կարելի պարզապես տոմս գնել ու գալ Հայաստան։ Նախավերջին անգամ հենց այդպես էլ արել էի։ Տոմսեր գնեցինք ու կնոջս հետ եկանք Հայաստան զբոսնելու ու հանգստանալու։ Նրան ցույց տվեցի Հայաստանը, Սևանը, Գառնին, Գեղարդը, Էջմիածինը։ Դուք ցանկանում եք հայ մնալ։ Այդ մասին չեմ մտածել։ Հայ եմ ծնվել ու բնական է, որ ողջ կյանքս հայ կմնամ։ Երբեք չեմ ամաչել հայ լինելուս համար։ Դրանով միայն հպարտացել եմ։ Բազմիցս համոզվել եմ, որ հայ լինելը նաև շահեկան է։ Այ ինչպես կասկածողներին համոզենք, որ հայ լինելը, հայ մնալը իրենց շահերից է բխում։ Ոչ մեկին ոչինչ ապացուցել պետք չէ։ Եթե բոլոր հայերն իրենց գործը լավ անեն, կասկածողներ չեն լինի, բոլորը կձգտեն հայ լինել։ Սերգեյ Իշխանովիչ, ձեր զավակներից ոչ մեկը չցանկացավ հոր գործով զբաղվել։ Ինչու՞։ Փառք Աստծո, որ չցանկացան։ Ես երբեք նրանց չեմ ուղղորդել ճանապարհ ընտրելիս։ Ավակ որդիներս տնտեսագիտությամբ են զբաղվում, հայլուն կրթություն են ստացել ու լավագույնն են իրենց գործում։ Կուզենայի, որ նրանք երաժիշտ լինեին, բայց ինչ իրավունք ունեմ նրանց խորհուրդներ տալ։ Իրենք ինձնից լավ են կյանքը հասկանում։ Սերգեյ Իշխանովիչ, դե եթե ձեր որդիները իրենց աշխատանքից ստանում են այն հաճույքը, որը դուք ձեր գործից եք ստանում, նրանք հաստատ երջանիկ մարդիկ են, իսկ ձեզ կարող են մաղթել միայն, որ դեռ երկար տասնամյակներ շարունակեք ձեր սիրած գործից հաճույք ստանալ։ Ձեր հանդիսատեսը դրանում շահագրգռված է։ Չմոռանամ իմ ավանդական նվերի մասին։ Հաղորդման բոլոր հերոսներին նվիրում եմ Մադատով ընկերության արտադրած Արցախյան 15 տարվա կոնյակ։ Այն մեր հաղորդաշարի անունն է կրում՝ Աշխարի հայերը։ 42 օրինակով է արտադրված, այս մեկը 36-րդն է։ Որդիների հետ խմել։ Մենք առաջարկում ենք դիտել մի կարճ տեսանյութ ներբերման և գրանցման քայլերի հերթականությամբ։ Arm TV-ից հավելվածի ներբերման և գրանցման տեսաուղեցույց։ Քայլ առաջին. Այցելեք Google Play Market կամ App Store։ Գտեք Arm TV-ից հավելվածը և ներբեռնեք այն։ Քայլ երկրորդ. Գրանցեք ձեր տվյալները, անուն, ազգանուն, էլեկտրոնային հասցե։ Այնուհետև գրեք գաղտնաբառը և հաստատեք այն։ Նշեք «ՀՀ քաղաքացի եք», թե ոչ, սեղմեք «գրանցվել» կոճակը և վերջ։ Քայլ երրորդ. Գրանցումն ավարտելուց հետո կբացվի հավելվածի հիմնական էջը։ Առաջին տողում գրեք ձեր էլեկտրոնային հասցեն, իսկ երկրորդ տողում գաղտնաբառը։ Շնորհավորում ենք։ Դուք այսուհետ կլինեք բոլոր իրադարձությունների կիզակետում։Հասանելի է հետևյալ հարթակներում. Arm TV-ից բոքս ձեռք բերելու, DVB-T2 ընդունիչի, Ռոստելեկոմի և Smart TV-ների միջոցով։